Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանը տաղավարում հյուրընկալել եմ իրավաբան, հասարակական գործիչ, գրող հրապարակախոս, դեպի նոր հաղթանակներ եւ Հայաստան Արցախ միասնական արժեքների զարգացման շարժումների հիմնադիր Հայկազ Մակարյանին։ Բարև ձեզ, Հայկա, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Մենք խոսելու ենք ձեր շարժումից եւ այդ ամենը բերենք համադրենք մեր իրողության հետ։ Դեկտեմբերի 12-ից փակ է Բերձորի ճանապարհը, աշխարհը արձագանքեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը եւ դրան զուգահեռ միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ գրասենյակը դիմել էր մարդու իրավունքների եվրոպական դատարանը, դատարանի որոշումը։ Մի խոսքով, ինչ ունենք այս իրավիճակում եւ 120,000 արցախցի կտրված աշխարից, 1100 քաղաքացի եւ 270 անչափահաս չի կարողանում վերադառնալ տուն։ Ունենք հետեւյալ տեսքը։ Ես կասեի ողբերգական տեսքը, որովհետև հեն ինչ որ ասում եմ ես սանից մի քանի ամիս առաջ իրականացվեց։ Հիմա այդ Հայաստան-Արցախ միասնական արժեքների զարգացման բառը որ դրել էի, այդ դրել էին նրա համար, որ այսօր նաև փորձում են անջրպետ մտցնել երկու միասնական, այսպես ասած, մեկ ժողովրդի միջև։ Հա, արցախցի Հայաստանց հետ անջրպետ դնողները, այսօր Երեք Ռուբեն Վարդանյանը տխրահարչակ մի հայտարարություն կատարեց, կասկածելի շատ, ասելով, որ այո, ելեմ ասեմ, դե քեֆ ուրախությունն է, մարդիկ նշում են նոր տարի, չեն արձագանքել ինչպես որ հարկն է, այն որ Հայաստանում մեր հասարակության Այո, այն որ Հայաստանում մեր ժողովուրդը չի գիտակցում, թե ինչ է կատարվում իրականում, այն որ չեմ պատկերացնում, որ այդ վայրագները, այդ ցեղերը մի օր էլ գալու են մեր Երևան, մեր դուռը թակեն, դա փաստ է։ Այն որ ճող խրախճանքի, գինարբուկների, պատակհանդելով, պատմամշակութային արժեքները հերանիցելով ուզում են ինչ-որ բան ավելի կաթոլիկ երևար հրոմի պապիս, դա էլ ապաստ։ Բայց պարոն Վարդանյանը պետք է հասկանա, որտեղ է հայտարարությունը անում եւ ով անդեղ իրանց լսում։ Ադրբեջանը բացարձակապես չի կանգնելու որևիցե բանի առաջ։ Եվ այն թերահավատները, այն տգետները, որ ժամանակին հիշում եք, էստացի պետք է ոչնչացնել մի քանի քաղաքներ։ Ասում են, վայ, դուք ուզում եք մի քանի անասունի անասնական բնույթի տեր մարդիկ, դուք ուզում եք նորից պատերազմ լինի, պարոն Մակարյան, չեք ամաչում։ Կներեք, պատերազմը լինելը արդեն պոզով փոչովա։ Մարդիկ ենթարկում են նրանց էթնիկ զդ, հիմա ուզում են տանեն էթնիկ զդման։ Լաչինի միջանցք, այդ վիժվածքածին, այդ խաղ բանը, էկոլոգեն ասում են զիբիլ, էկոլոգ չեն, դրանք Ալիևի փողով, նաֆադոլորներով վարձակալած վիժվածքներ են։ Տեսեք, Հիկմետ Հաջիևը մամուլի ծառայության պետ ասում այո, թե մեր հողերն է, պետք է դուս գան, չկա, իմիջայլոց երեք հայտարարեցին, Յաշար Ալիևը մակում Ադրբեջանի ներմշտական դեսպանան եւ ասեց, որ ԼՂՄ, ԼՂՀ անվանով տարածաշրջանի գոյություն չունի, չկա ԼՂՀ հարց, կա Ադրբեջանի քաղաքացիների հարց, որոնք ազգությամբ ԼՂՀ-ի արցախցի ԼՂՀ-ից են, արցախբարին չեն ասում։ Ինչ էիք ուզում լիներ։ Բայց քեֆ ուրախություն են անում մարդիկ, տաշիտն բլանելով ման են գալիս, ուզում էիք Ադրբեջանի հետ դուք բանակցեիք ինչ որ բան, չի լինելու ոչ մի բանակցություն, Մարի ջան, բանակցային գործընթաց ասվածը նոյեմբերի 20-ի այսպես կոչված երրակողմ պայմանագիր չակերտյալ, դա պայմանագիր չի, ես որպես իրավաբան պաշտոնապես հայտարարում, դա պայմանագիր չի, դա անվավեր որևիցե միջազգային սուբյեկտ կամ որևիցե միջազգային ատյան չի կարող այդ պայմանագիրը ճանաչել օրինական ուժի մեջ մտած պայմանագիր, եթե անգամ ինչ որ մի երջանիկ պատահականությամբ ճանաչեն այդ պայմանագիրը օրինական, ապա պայմանագիրը պետք է չիրագործի, որովհետև Ադրբեջանը ինչ էր ասում, բոլորը բոլորի դիմաց, ճիշտ է, չարեցին։ Գեյերը Գևորգ Սուջյանը, իմ լավ ընկերը, Տիգրան Հովանեսյանի հետ այնտեղ հիմա բանտում են 15 տարի, ամենատաժ դաժան պայմաններով բանտում են։ Բրիտոն, որ իրենք բան են տարել, օգտություն են տարել, հասնում են տալ, զինվորական չեն եղել։ Հաջորդը 220 քանի ՊՆ-ն հայտարարեց, 225 զոհերի իդենտիֆիկացիան արդեն կա, եթե չեմ սխալվում, խոնարում ես մեր նահատակը շիիմներին, այո։ Հաջորդը, դուք տեսաք ինչ արեցին Ջերմուկի Սիսյանին ու հատկապես հայ կանանց հետ, որ գցել են Խաչարուբկա էջկա, իմիջայլոց։ Խաչարուբկա էջը Telegram-յան ցույց է տալիս, թե ոնց կարելի է սպանել, մորթել, ջարդել հայերին։ Անկան բանը հասել են նրան, որ երեխաներին դաստիարակում են այդ հոգեբանությամբ եւ մանեկեններ են տալիս, փող հայ գրենց Արմինիստան։ Ոբսիկատ կոտոր են, սպանեն, մորթեն։
ծավեն ծավեն անեն Խաչարուբկա էջը Ալիևի եւ ադրբեջանական կերպարի վառապացույցն է Աղունիկը մեկ դեր Աղունիկը դե ասում է բաներ եղե ուրախությունից հուզվես ատկեց այդ կինն ասում դե գիտեք ինչ կա մի ազգ որը որ չունի պատմություն այդ պապերս էլ գիտեն որ բայց մի ազգ որի չունեցած տեղով ասում է ահա այս պատմությունը մերն է Երևանը մերն է այն մերն է այն մերն է այն մերն է հիմա էլ թաթա դրելա Պարսկաստանի հողերի վրեն Շիրվան ասում մերն է որ ամբողջությամբ Ադրբեջանն է դա ադրբեջանական տարածքները վրա պետք է օրենքով Պարսկաստանը լինեին եթե խոսենք պատմական փաստով եթե ոչ մերը Բաքուրակերտը հիմա մարդ իր սուտը ճշտի տեղ անցկացնում է Նիկոլ Փաշինյանը չգիտեր էր որ դիտենց լինի Եմ Նիկոլ Փաշինյանի որ էս ծափ են տալի բրավո բրավիսիմո են ասում ասում են մեր վարչապետն ի՞նչ անի որ պարոն Վիգեն Հովանիսյանը այդ ի՞նչ է ազգային ժողովի պատգամավոր են քաչալը Հովիկ Աղազարյան ասում ենք ի՞նչ անենք ուզում եք այդան կրիվտ կրիվ անենք եղբայր դուք կրիվ չանեք գալու են ձեր հետ կստեղ ձեզ մորթ են կրիվ անել մեզ մորթ են կրիվ անել խի դուք դա դրա մասին չգիտեիք Ժինովսկին ինչ էր ասում ռուսների հետ կապված ինչու հայրը մեզանից դժգոհ են հայրին ծախեցին որպեսզի կերոսին ստանան հայրին անունը դրեցին ուրիշ ձև որ մենք ուղղակի լենինը ինչ արեց կերոսին ուներ ադրբեջանը այն ժամանակ սուպերպրոլետարիստական ռուսաստանին մեծ քանակությամբ կերոսին էր պետք եւ ինչ քցեցին բռնացին որ ձեռնտու ադրբեջանին տալ տարածքներ լղիմ հարց են խոսում ասում են ալիևը ասում պատմական հողերն են 20 թվին մերն էր եղել այն ինչի մասի 20 թվին հողը ո՞նց է եղել քոնը տականք ախր բոլորը գիտեն միջազգային կա ես ել եմ ասում կա վիլսոնյան իրավարար վճիր որ ասում են լավ այդ վճիրը կցեք մի կոմ էտի բանի պետք չի մարդիկ չեն կարծես այդ վճիրը կա վճիր կա հստակ դիրքորոշում կա ազգերի լիգայի որոշում որտեղ հստակ սահման որ հայկական հողերը առ ու ծախի արցունքում առանց հայաստանի ներկայության առանց հայաստանի այն ժամանակվա իշխանություն նվիրաբերվել են ես խոսեմ նաև այն այդ ժամանակվա դաշնակցական խայտառակ բաների մասին դավաճանական գործողությունների մասին անդրանիկ օզանյան երբ որ նշել է 1919-23-22 թվականներին ներդրություն Սյունիքի Պայքտապաշտպանական մարտերն են, գիտեք ինչ այն ասել վարչապետը։ Նրանք տերորիստական խմբեր են, Նժդեհն ու Անդրանիկը տերորիստներ են, այդպես էին ասել դաշնակցության գնահատական էր եղել այդպեսին։ Հիմա նույն պատմությունը կրկնվում է, հիմա Ռուբեն Վարդանյանին բերեն, Ռուբեն Կարենի Վարդանյանին, մամուլում էս փսի հրաապարակում մենք թաթար Ռուբը, մարդը մի ժամանակ Թաթարստանի պես պետք է լինենք։ Հիմա խոսում ենք անկախությունից։ Եղբայր դու ի՞նչ գործ ունես անկախության հետ։ Դու ի՞նչ կապ ունեք անկախության հետ։ Միեդի հրատապ վճի որոշումը որ կա, միեդը ասել է անհապաղ։ Նա չի ասել որ մտա անհապաղ բացել Լաչինի միջանցքը։ Ապովել տրանսպորտային կապել, չեմ խոսում մարդասիրական օգտության մասին։ Էմի որ ընդ ուտելիքը բրծավ, ասում եմ մենք չենք փակի ճանապարհը։ Դե որ չենք փակի ճանապարհը, այդ էկոլոգների հերանիցելով, իրանք բաները բռնեք, բաները կոխեք ոստիկանական, ուրա ռուսական զոր։ Ասում եմ, սեր Սարգսյանի խոսալը, ինչ ասի լավ որ ներեք։ Ես լավ ապշած եմ։ Ասում ախի Ռուսաստանի մա, Ռուսաստանի ռուսական խաղապա ուժերը ունեն այդ իրավունքը։ Ինչ որ ճանապարհ բացելու Ասում ոչ թե Ռուսաստանը այդ ճանապարհը բացի, դա Ռուսաստանը այդ բանի տակ չի։ Սերգեյ Սարգսյանն ասում երրորդ նախագահ Չակերտյան։ Դե տեսեք, այսպես խայտառակ երևույթների մենք պրեզիդենտ ենք համարում, ընդհանրապես մեր 4 նախագաները Մարիջան ուժը ծնում է իրավունք, եւ այդ իրավունքի ուժով այսօր Նժդեհի գաղափարախոսությամբ այսօր Ալիևն է շարժվում մեր տեղը։ Մեր տեղը Ալիևն է Նժդեհի մտքերը տանում, ուժն է ծնում իրավունք։ Խնդրեմ, ոնց բրթի տենց առաջատանում, ոնց ասի տենց ելնում է։ Ասիք եթե դուք ասում եք Ալիևը ասում մենք չենք փակել, լկտի սուտ է։ Ռուսաստանը ասում ախպեր դուք շարեք, ես չեմ փակել, մենք ուզում ենք բացենք։ Հիմա մենք ինչ անենք, ասենք, գիտեք ինչ կա, դուք ձեր մեջ բարձեք ովա բաց է։ Է ասում ենք։ Այն անեկդոտի անմաս, ասում դու ել աս, է ասում ենք, քանի կոպե կարժի։ Անդրադարձակ միտի որոշման, այդ որոշումը որքանով երկարաժամկետ կլինի, թե նորից կարող են ամեն դեպքում Ինչ է երկարաժամկետ։ Ճանապարհը բացելու հայտարարությունները։ Գիտեք ինչ կա միտի որոշումը, այսպես ասեմ, իրավական իրավարար պրակտիկայի տեսակետից, եթե որոշումը ընդունվում է, միա դա չի ասի, ճանապարհը փակեք 10 օրով, բացեք 10 օրով, մի 20 օրով փակեք։ Միա դա էլի բան չի կար ասի։ Դա միջպետական ճանապարհ այն դեպքում, որ քարվաճարի մասով, վարդենից քարվաճար սոտ ճանապարհը հել թոզ մի շարեցին, հիմա այդ մի հատ ճանապարհն ավ, ինչով պետք է ethan։ Կներեք, մենք բաննենք, Էմիրատներն ենք, որ վերտալյոտով ethan բան։ Ո՞նց պետք է, լավ, ասենք թե 10 օր հետո փակեցին, 10 օր բացեցին, 10 օր հետո փակեցին։ Իսկ ապրոստի միջոց ասելով ինչի մասին է խոսքը, սա ինչ որտեղ չի սահմանափակում մեր Ինչը։
Voroshman mech asume apahovel bshkakan oknutyan apustin ayo ay tvum nayevo tesak inch vor chi samanapakum apusti mijotsa bshkakan oknutyun arachanastutsyan paraganer senund utelik deghorak sranq en tarakan arachanastutsyan barrere vor martik amenor meng duk bolor oktvumen hima mi hivant mahatsav ayteghe tchem sral arten mahatsav un vra petka lini inch ayn uzum miedi voroshume batsarzakapes khennarkman yentaka chi petka anapak ani Aliyeve Aliyeve asma te kem ko miedi vra te kem ir voroshman vra yes hima Ursula von der Leyen-in em dimum evro haznajoghi nakhagayin Charles Michelin naev yev entsarapes bolor patkan hatuk haznakatar Joseph Borrell-in evramiutsyan hartsev hatuk haznakatar paron Borrell urek Ասում են ամերիկանի հիմա անդառնանք արևմուտքին ասում են արևմուտքը ախեցրի արևմուտքը մաքիան ընդանգության խորհրդի ժամանակ հստակ գնահատական հնչեց հատկապես այս երկրից Իռլանդիանը մենք Իռլանդիայի հետ խորը դաշնակցական կապերի մեջ ենք դուք տեսել եք բովանդակային տեքստը եւ նայեք Ռուսաստանի բովանդակային տեքստը խայտառակություն հանուն արդարության ես ասեմ Ալեն Սիմոնյան երեք խոսած ասեց որ մենք դժգոհ ենք խայտառակությունը Ռուսը գիտեք ինչ ձևի է խոսում, այսպես պարագա։ Ասես ինչ որ մա թեթևակի խնդիր է, ինչպես այն ժամանակ էր ասում, տարածքային վեճ է։ Ես ուզում Ռուսաստանին հասկանան, որ իրանց բամբի տանեն, հիմա որ Ուկրաինան ռակետը գցի, ասենք ինչ որ ասեմ, չգիտեմ, Կալինինգրադի վրա գցի, Կուրսկի վրա գցի, կամ չգիտեմ, կամ լավ Ստալինգրադ ասենք, Վոլգա, Վոլգոգրադ ասենք, Ստալինգրադ չասենք, նեղվում են այդ բառը։ Վոլգոգրադի վրա գցի կամ մեկ այլ, չի սահմանային, լավ է հերահար հրթիներով ուղարկի, բայց ասեն սահմանային վեճ, հա։ Սահմանային դենը կարակում են իրանք, չէ, Ռուսաստանի սահմանի վրա կարակում են հիմա, ինքը ասում է մեր տարածքը ներկուժ է։ Բայց ի՞նչ ասում քո տարածքում սահմանային վեճ։ Ինչ է նշանակում լինել պրոռուսական։ Ես չեմ հասկանում լինել պրոռուսական կամ պրոամերիկան։ Ես պրոհայկական եմ։ Չկա տենց հասկացում պրոռուսական կամ պրոամերիկան։ Ամերիկան մարդը փաստացի ասում մենք Ադեր Ալիևին դատապարտում ենք, ի՞նչ է պետք անենք։ Նիկոլ Փա, հիմա ասում են, դե չեքան չօգնեցի, Մարի ջան, ո՞նց եք պատկերացնում, դուք քուչի բազարա զրիցը։ Կան ո՞նց պետք է Ամերիկա, Ռուսաստանը, Ֆրանսիան կամ մեկ այլ երկիր գամտի քո տարածք։ Դու պետք է մանդատով ոչ թե, չէ։ Դու տվել ես այդ մարդուն հնարավորություն, դու առաջարկել ես իրան գա մտնի Հայաստան խաղապարը քրություն իրականացնի։ Առաթա ձեզ իրական տվել եք դուք։ Դրա փոխարեն Արցախի նախագահը Ֆրանսիայում առաջարկեց ռուսական խաղապահներին տալ ինչ արած մանդատ Արայիկ Հարությունյանը Ֆրանսիայում երբ հանդիպում էր Արայիկ դե հիմա գիտեք ես չեմ զարմանում հիմա հիմա Արայիկ Հարությունյանը կարող է հերը տնի ստեղից մի ամիս հետո ասի մենք մտնում ենք ռուս ինչ անում Ռուսաստանը սա ուզում մցնի Արցախ իր կազմի մեջ Արցախ ուզում մցնի իր կազմի մեջ այդա ուզում անի Ռուբեն Վարդանյանը կնշանակեն պրոտեկտորատի ղեկավար Գտա մեխանատել ամերիա բանկն դեկը բացի տոկոսով փող տվող էլի մեր հայտնի բլոգերներ ասում տոկոսով փող տվող տոկոսով կսկսի փող տալ ընդե բանաներ ես օթուն կախված լուրերի եւ ճշտված աղբյուրների ասում է Ռուբեն Վարդանյանը թաթը դրել անդեղ բիզնես սա իրանով արի արդեն գյադեք եսկոմ գյադեք ենկոմ սկզբունքով ես է իրականությունը ինչ էին ուզում անել ադրբեջանը ունի մեկ մենք կարող մի դեպքում փրկվենք այս իրավիճակից հստակ դիմենք ֆրանսիայի կառավարությանը Իդեմս Մակրոնի, ԱՄՆ-կառավարության, իդեմս Բայդենի եւ Սենատի եւ Կոնգրեսի։ Դիմում ենք նաեւ մի շարք այլ երկրների, որոնք որ հստակ գնահատական են տվել եւ այս դեպքի միջադեպի հետ կապված եւ նաեւ սեպտեմբերյան մարտերի ճակատամարտերի հետ կապված։ Ասում ենք ժողովուրդ ջան, իրավիճակը բանը բանից ռազմական օգտություն ենք խնդրում։ Ռուսաստանին նայ, իսկ ես ասում եմ ռուսը չի թողի, իսկ ո՞վ է ռուսը կարա թողի կամ չթողի այս վիճակում։ Քանի որ Բայդենից խոսեցիք, Զելինսկի եւ Բայդենի հանդիպման ժամանակ ինչ ասեց փաստորեն Բայդենը Մոսկվան, ձմեռը դարձրել է զենք սեփական նպատակներին հասնելու համար։ Դե Բայդենը ճիշտ նկարագրեցին դա։ Նույն ձևը հիմա ամառը, նույն ձեռագիրը Ռուսաստանը Ադրբեջանի դաբրոյով, այսպես ես ինչ եմ ասում դաբրոյով, որտեվ չի կարա գրակ ամբողջ զորախումբը կանգնի այնտեղ մանեղած։ Հիմա իրանք ասում են մենք բան չենք կարա անենք։ Հիմա ես մի հարց եմ տալիս ռուսական զորախմբին, որ մտնեն Ադրբան, ադրբեջանցիները մտնեն Ադրբանի տարածք, Արցախի տարածք։ Հանուն խաղաղասեր նպատակների դա զովելա, չէին ասում մտցնա, սատկե չի զովել, կներեք ես բառս։ Ադրբեջանական թուլեկն են սատկե։ Բռնեն ասում մենք եկել ենք վենդետ անենք մեր շահիդների համար։ Բռնեն ծեծեն սպանեն։ Ինչպես եղավ այն ժամանակ կալց օպերացիայի ժամանակ եւ այլ Սումգայիթի բաֆի ժամանակ, այն ժամանակ կոմիսար Պոլոնիչկով կար։ Հիմա այդ ժամանակ պետք է Ռուսաստան ասի մենք չենք կարող ոչ մենք խաղապար ռեգիոն կոնտինգենտա, մենք ոչ ենք գտալու արքելենք որ սպանեն։ Այդ նույն բանն է, սա դանդաղ մահի են ենթարկում մարդկանց։ Շրջափակել են մարդկանց,
Banum, în ce nasum, ar arțahum. Duc să te să le chinci o catavă, vite, dar vrea ce ca utelic să nu duia ce la sa. Ce în care utelic hasțe, nici pe tine în martie. Deorec, hivan. Deorec, imazin, ce-mi hosum, ce-mi hosum, unde higienia e paraganeri, imazin, ce-mi hosum, nu e. Da, nici ne-i baja în vață, în ce-mi caru, anum hasne, licenție de ham. Aia, ce-mi caru, hazar harul, hazar harul, e ham, în acela, arescom, inci masina hoscă. Aderbejane petke, voce în ceațvi. Ես հիմա էլ եմ հայտարում, Ադրբեջանը պետք է հերթիրային մի քանի քաղաքներով ոչնչացնել, պետք է հերթիրային մեծամասշտաբ հարվածներ տալ, պատրաստվեք, զինեք ռազմաարդյունաբերությունը, շատացրեք, ավելացրեք, սարքեք հերթիրներ մարդ ոչ միջուկային մարդագլխիկներ, որոնք ունեն միջուկային պայթունի էֆեկտ, քցեք քաղաքի վրա տողը։ Հիմա մեզ լսողներն ասում են ինչով։ Ինչով։ Այդ Nicol Pashinyan-ը vor ասում էր 270 միջը 100 քանի միլիոն զենք ենք տվել առել ենք։ Արի ջան, ունենք լավ միջուկային ֆիզիկներ, մենք ունենք եւ ստրոնցիում։ Այսինքն հույս պետք է դնենք գենական։ Այո, մենք ունենք եւ ստրոնցիում, մենք ունենք եւ միջուկային ուժեղ ֆիզիկներ։ Հայաստանում կա առնվազն, չեմ ուզում ինչ որ անուններ բան տամ, X վայրում եւ ընդհանրապես աշխարհում կան առնվազն ազգությամբ 30-ից ավել մասնագետներ, որոնք կարող են ստեղծել նաեւ միջուկային զենք, որոնք կարող են ստեղծել նաև հերահար ու մեծ պայթունային ալիք ունեցող մեծ ռադիոշարավիղ վերցնող մի այնպիսի զենք, որը կարա ասենք Գյանջան հավասարացնի հողին։ Ինչա նշանակում դու ռազմից գրել էին ռազմական կոչեր եք անում, իսկ թշնամու հետ պետք այդ կոչեր։ Ռազմական կոչեր չենք անում, բայց երեք ես հաղորդում ունեի այստեղ էին նաև կամավորական տղաներից մեկը, որը եւ Պողոսյան Սարգիսը հայտարարեցին, որ հնարավոր է չէ ենթարկվենք, ժամանակը գա չենք ենթարկվի հրամանի եւ կբացենք Լաչինը, բայց հետևանքները։ Հետևանք հիմա կները, այսինքն հետևանքները լինելու են շատ վտանգավոր, բայց հիմա էլ եթե մնանք, բա հետևանքները, հիմա էլ արա հետևանքները մնա։ Այսինքն գնանք էլի վատա լինելու, մնանք էլի վատա լինելու։ Հիմա վերաբա գնանք փրկենք վատ լինի, քաստը մնանք ընդհանրապես վատ լինի, չփրկենք վատ լինի։ Այսինքն 120,000 մարդ պետք է մնա այնտեղ, տանջվի, չարչարվի, մեռնի, ինչա թե պարոն Նիկոլ Փաշինյանը ասում է, մեր գործը չի։ Լավ, հիմա Նիկոլը ասում է, մեր գործը չի, ռուսը ընդեղ մենք մանդատ ենք, ռուսը չի անում։ Փաստացի ռուսը չի անում, պարոն Փաշինյան, դուք ինչ եք, ձեր գործողությունները։ De facto ռուսը որովհետեւ է քայլերի չի գնում։ Ինչի պարոն Փաշինյանը, քո երկ դուք ասում եք Արցախայությունը, բանը ցեղասպանության վտանգի տակ է, ճիշտ ես ասում Նիկոլ Փաշինյան։ Բա Նիկոլ ջան, որ Արցախայությունը վտանգի տակ է, այ խելոք։ Բա դու ինչի՞ ես քայլեր ձեռնարկում, ռուսնա ձեռները լվացելա Պիրատոսի պես, գնացելա, դու արա, ով է քո ձեռքը բռնե, դու արա, Ալիևը ասում է իմ հողը պետք է գա, Ալիևը լսում է մակին, չի լսում։ Ալիևը լսում է Ռուսաստանին, չի լսում։ Ալիևը թքած ունի Եվրոպայի վրա, թքած ունի։ Ալիևին ով է դուխ տալիս Թուրքիան։ Ինչի՞ է որտեղ դաշնակիցը։ Ով է մեր դաշնակիցը, Ռուսաստանը։ Ռուսը ասում է կատվի խաղը մկան մահը։ Այդ է այդ դաշնակիցը։ Ռուսական կոնտինգենտը, ես ինչպես հասկացա, Բայդենը հստակ հայտարարեց, որ շարունակել են ֆինանսավորել ռուսական Ուկրաինայի զորքերին։ Միջև Կիևը չի Ռուսաստանը կարա միակ դեպքում հապատերազմը կրի, եթե միջուկային զենք օգտագործի։ Միջուկային զենք օգտագործելուց հետո ես չեմ պատկերացնում աշխարհը ինչ բաներ կան Ռուսաստանում, եւ ընդհանրապես չեմ պատկերացնում, որ կթողեն Պուտինը շնչի, նույնիսկ կնոպկին սեղմի այդ կարմիր յաձեռնի չամադանչիկը բացի ու սեղմի։ Դա կներ Ռուսաստանի կրախը ամբողջ աշխարհի վրա։ Ամերիկան այդ կոպիտ ասած քակը կերավ Գարի Տրումենի ժամանակ Հիրոսիմա Նագասակի, մինչև որս հլա ամերիկան ծնկի եկած ճապոնիայից ներեղությունը խնդրում ու հափողա տալի հետևանքների համար։ Ախր տենց ասելով չէ՞ ասում են Պուտինը, որ ուզենա ռակետը կթողի, էլի բիսետկի բազար, էլի մեր ազգը, այս ազգը չէ, մեր ամբողը, մենք ունենք գիտակից ազգ շատ քիչ եւ ունենք ամբող, այնքան են էժանացե, կանում են ասում են ախպեր խի մենք նոր տարի չանենք։ Գիտեք ինչ կա, ես Ռուբեն Վարդանյանին ինչ համս է պետքա չաս, ինքը պետքա ուրիշ ձև դա ասեր, բայց կայնը ասի դժգոհենք Հայաստանից բան։ Իմ ինչ այլոց, հիմա տեսեք ռազմական փորձագետ այն քաչագլխո Թելման Կասիմովը, որ հայերեն լավ չրթում խոսում է, ինչ ասում, ասում Հայաստանը թալանել են, Հայաստանի գործիչներ թալանել Հայաստանը, Ղարաբաղը, այ հայեր ջան, ինչ եք ուզում, եկեք մեր հետ ապրեք, այ ձեր ցավը տանեմ լյոխ լավ ալնելու, խնդրեմ։ 5-րդ շարասյունն են ուղարկել Թելման Կասիմովի գլխը, տեսեք ոնց են խոսում հայերեն։
Թշնամու լեզուն գիտեմ։ Ես ոքան գիտեմ, նա Երևանում մեծացած եւ դպրոց։ Հա, բայց մարդը սոբ, մենակ ինքը չի, տես կարամ 100-ավոր ասեմ, որ Երևանում չի մեծացած, չրթում են հայերեն։ Կան վիդեոտեսանյութեր։ Հիմա տեսեք ինչ են անում։ Մեր նորընտիր չէ, նորանշանակ, ասում նորընտիր։ Ժաննա Անդրասյան, մի հոյակապ Երևույթ։ Խաբի խայտարակ, ես չգիտեմ այդ մարդուն ճանոթամ։ Դա պրոստրում պետք է արգելվեն բոլոր այն առարկաները, որոնք նպատակողված են զինվորը հայրենասիրական, ռազմահայրենասիրական դասերակցությանը։ Ադրբեջանը ավելացրել է ծրագրերը, ավելացրել է ֆինանսավորումը ռազմահայրենասիրական։ Բայց Կրթության նախարարությունը կարծեմ այդ մասին, այդ հայտարարությունների հետ կապված որոշակի ձևով մանրամասնեց, դասագրքեր պետք է ինչ-որ լինեն եւ հիմնականում ամեն ինչը եւ դրա հետ կապված ապագա զինվորին էլ տարած չտալու, այդ աղմուկը բարձացավ, հիմնական նպատակը այն է, որ դպրոցները թիրախային չդառնան, ինչ-որ Ինչով թիրախային, դուք մատիկին Անդրասյան արծեք, ինչով թիրախային չդառնան։ Դե ռազմահայրենասիրական դպրոց, ասիկի Իսրայելը պետքա իր դպրոցները փակեր, ասել մենք քանի կոմի շրջապատա ճշմարին ու ճշտամիներով, չէ՞։ Արաբների հետ չունեն, պարսիկների հետ չունեն, Իսրայելի 3 տարեկան երեխեն ավտոմատից կրակելու ձև գիտի։ Ինչ է նշանակում, չէ։ Դրա համար այսօր Իսրայելը երկիր է, պետություն է։ Ռազմական հայրենասիրության ոգին։ Ինչ պետք է անել։ Մենք հասանք արդեն կրթությանը։ Ինչ պետք է անել։ Պետք է առաջի հերթին դուրս գալ անմիջապես հապկից։ Օդեկաբեն քոր կոպեկի արժեք չունի։ Որպես համանախագահ ու համահիմնադիր երկիր պետք է դուրս գալ հապկից, ասել կորեկ գերողի ծոցը։ Ռուսական բազանը 102-ը բազան կապ չունի հապկի հետ, դա հապ զորախմբի հետ որից աղերս չունի։ Մինչև 2044-ի պայմանագիր ունենք, կտենանք, ասում է, ինչ հետևանքներ կունենան։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, Ռուսաստանը վարման հիանալի երկերեսանի, Ժինովսկին էր ասում, երկերեսանի քաղաքականություն։ Ասում է, մենք պետք է առաջին հերթին մեր դաշնակ, մեր շահերը վերդասենք, նոր խոսենք դաշնակցությունից։ Ռուսաստանը այսօր Թուրքիա հետ ունի բարձր շահեր։ Եղբայր, փակեք Ռուսաստանի հետ այդ չակերծալ բարեկամական խորը էջը, պահպանեք հարաբերություններ միջին մակարդակի, խորացրեք խորը դաշնակցային հարաբերությունները Ֆրանսիայի եւ ՆԱՏՕ-ի անդամ մյուս երկրների հետ։ ՆԱՏՕ-ի անդամ դուք չեք էլ կարա դառնաք, որտեղ ՆԱՏՕ-ի անդամ դառնալու համար այս երկիրը պետք է լի շատ հասու։ Դուք ասում եք պետք է դիմել հենց Մակրոնին եւ Բայդենին։ Այո, դե Մակրոնն ու Բայդենն էլ ինձ թվում է այս դեպքում իրանք ամենա Ինչ պետք, ինչ կարող են անել։ Մակրոնը, ես ասեմ ինձ ինչ կարող են անել։ Ֆրանսիան պատրաստ, ես վստահ եմ 100%։ Ֆրանսիան էս էլ 100% պատրաստ է վավերացնի այն առնագիծը, որ Հայաստանին տա ռազմական օգնություն, ֆրանսիական զենքզինամթեր, որը որ անգերազանցեր են, դա կան մի շարք զինատեսակներ, որոնք նաեւ Ուկրաինային են տալիս, որոնք ուղի կարող են հենեն անից են եւ բայրակթարների, որը մեր զինվորների մահվան մեծ պատճառն դարը։ Կարող են տալ նաեւ հատուկ հրթիրը հրետանային համակարգեր, որոնք որ ֆանտաստիկ 5-րդ սերնդի բաներ են։ Կարող են ուղարկել դիտորդական զոր, առաքելությամբ զոր։ Ուղարկել էին դիտորդական խումբը, մենք ունեցել ենք Եմենից եղան դիտորդ։ Եմեն ինչ կապ ունի։ Ընդհանրապես եմ ասում, իմ այլ պետք է ուսներես ռազմական կոնտինգենտի մասին է խոսքը։ Ռազմական կոնտինգենտը ոչ ԱՄՆ-ն է ուղարկել, ոչ Ֆրանսիան։ ԱՄՆ-ն կարա ռազմական կոնտինգենտ ուղարկի այն պարագայում, որ դու ինքը հասկանա, որ Ռուսաստանի հետ չէ դիվաշ բացի դիմելը, դու Ռուսաստանից սիրախաղի մեջ չես մտնում։ Փելոսին գիտեք ինչ ասաց։ Դուք հերիք չես սիրախաղը պահպանեք ռուսների հետ։ Չեք ամաչում, ես սիրախաղը պահպանում եք։ Էսինչ սիրախաղ, ասիկա դուք ձեզ նվաստացնում են մեր վրա ոդքերը Ռուսաստանը սրբում, ասում են դե մեր դաշնակիցն է։ Ինչին այդ դրոշակով Պուտինին դիմավորողները, որ կանել էին Կանյաշտի զավոդի մոտ, հիմա դրոշակով թողեթան կանեն մի հատ այնտեղ Լաչինի միջանցքում։ Կորան բացեք ճանապարհը, սիրելի խաղ, կարան անեն։ Գրող կանեն թե կարան անեն։ Այս ամեն ինչը, այս ձևականությունը սա ֆինանսավորվում է Ռուսաստանի բարձր էշելոններով։ Ռուբեն Վարդանյանը, որ ասես ինչ կապ ունեմ լկտի սուտա, տես բան չկա։ Ես ինչ կապ ունեմ բանի հետ, Ռուսաստան հետ։ Ցավը տանեմ, դու քո բերանով ասացիր, թե դու ով ես։ Դու քո բերանով ցույց տվեցիր, քո ով լինելը։ Դու ցույց ես տալի իրականություն, դու չես խոսում Ռուսաստան, պահանջ չես դնում Ռուսաստանի առջև։ Նրանք են այժմ այդ ռեգիոնը պաշտպանում։ Խաղապահ առաքելություն իրականացում են ռուսները։ Չեն անում, մեր իշխանություններ չի անում, ոչինչ չեն անում։ Այս վիճակից հետո մենք ունենալու ենք մի հատ խայտառակ կալասալնի հարված։ Ես ես ասեմ, եթե սեն շարունակվի, հիմա խաղաբանը, էկոլոգները չակերցան, ծիծաղս էլ է գալ այդ էկոլոգ։ Վիժվածքացինները փոխել են պահանջները։ Խանքեդնին մերնա, միջավայրս Խանքեդնի ժողովուրդը, դա որ չասեք Հայկազս Խանքերի Ստեփանակերտը, որը բառաս մի անգամ խեղափոխել էին։ Ասում է Խանքեդնին մերնա, պատի մտնենք, քայլելով ենք ետալու։ Դու պատկերացում ես քայլելով մտնես Ստեփանակերտ։
Umat sens benzinin, mă din șapet, ca ai sapet vor varvi. Ma ta Stepana Kert. E Stepana Kert, umele în canal, aer ca vor corțele, nu i-am stranerin, haiderin, maiderin, cu el. Rinele ca acația ca în bahu, ale vânderit zor că mățele lui. Rusa ca nu jene ce în nailu. Spandaline lui Marijan. Uies, ce am car ce asem va, e sincer că. Ես իմ պատկերացումները իմ սեփական կանխատեսումներն եմ անում եւ դիրքորոշումն եմ այդ։ Ես այդպես եմ տեսնում։ Հեռանկարը սպանդն է, Ալիևը պետք է վերևից այդ շուշի կողմից քարինտակով, բանով, սախ քարմիր շուկայով, բանով հավաքվեն այդտեղ ու միանգամից ճեղքեն մտնեն Ստեփանակերտ։ Թաթը դնեն ասեն եկել ենք մեր հողի վրա։ Ասում են ասում եկել ենք մեր հողի վրա, նա ապրենք, ինչ եք ուզում ախպեր։ Էս տունն իմն է, այս չարի վերջը չկա Թումանյան, ես սարն իմն է, սարն իմն է։ Կներեք Menac et cucu vor cartum enke chari verche verchum tenum ek chem inchev sham bajin ch darav ch haskatsav et aghvese vor chi kayle agahut hemi Aliyev e peti peti kam peti Aliyevin tas chari verchi nman petk Aliyevin veratsnes ait khapeba aghvesin petk e veratsnes kam petk e menk tesnenk mer vera mer kortsanu mer vaghchane ail tarberak chka hima inch e asum Sasun Mikhailen asma rusakan khapa ujern en Mega vor asma rostul din sarcum beri, șanuțunele stipume vor face doctora Glen Menkinchane. Sa asuma e că mena haga. După pat că asum e? Nicole mi uriș bana asum. Alen uriș bana asum. Bate smarte vor ian set cu sac sunce că pe vartuța în antamete ce îmi scalbun, asma rostul din sarcum. Azi că e smarte, pastăți batsuma ca carte, asma rusta mega vor, ale Nicole n-a spate zbanciuca, rusta mea barecam. Te vor rusta mega vor, Nicole stipul meu vor stora că, Nicole face numai de lava cu intarbera. Stora gri, asta se rajara ca nem talis, ce am care o jogă urgea verci în ancam, ieves vor ce muzum de scort, avem herta ca în ancam, im taget vor ușune. Stora gri se rajara ca nove galis, cum e că este? Asta ca se marcica. Շատ կադրեր կան, շատ կադրեր կան, ես հիմա ուներ չեմ ուզում տամ, բայց օրինակի համար ունենք ոչ քոչարանական թևից են, ոչ մոռացեք որ իրենց կընտրեն, թող ընտրեն մատ պետական ամ այդ բերքին, օրինակ ես շատ հարգում եմ Արման Թաթոյանին, որը հոյակապ աշխատանք դե մեռավ այդ մարդը ամպիոներով Մացյանով իրան ճղելով, պատետապատելով Արտակ Բեգլարյանի հետ էր այս ամի օրերի ընթացքում, այո, շատ հարգում եմ իրան, շատ-շատերին եմ հարգում, որոնք որ ունեն պոտենցիալ Գալու այն մեկը, որին ոչ դուք գիտեք խոր հաշվով Մարիջան, ոչ ես, բայց դինելու է որակ։ Չի ունելու PR ճանաչում։ Գալու եթե նշանակելու են նորից։ Չէ, նշանակելու են, օրենքը թույլ է տալիս այս դեպքում պետք է նշանակի։ Պետք է եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տալի, պետք է այդ օրենքի ազգային ժողովը ընտրություն անի, ընտրություն։ Մենք չենք նշանակում։ Հա մենք այդ ժամանակ չենք նշանակի, հետո կտան կարտա այդ ընտրությունը, թե այդ մարդը արդյունք ցույց կտա։ Սեստենց էլ են կարտեր ընտրությունը այդ բանից հետո։ Կնշանակեն վարչապետ Սրոկը կլրան 2026 թվին, թող աշխատի, ասի ժողովուրդ ջան, հոգնել եք 4-ից, եկել եմ անեմ։ Լավ, Փաշինյանը ստորագրեց հրաժարականը հերացավ, նոր երկողը ինչ պետք է անի այս պարագայում, այս իրավիճակում։ Նորը որ եկա։ Նոր ղեկավարը պետք է անմիջապես ճանաչի Արցախը որպես անկախ մաս, եթե Արցախը ոչ թե եթե այ պետք է Արցախը նաև մտցնի Հայաստանի կազմ, Արցախը պետք է ռեֆերենդումի արդյունքում մտնի Հայաստանի կազմի մեջ։ Բացի դա Արցախը պետք է միջազգային իրավունքի տեսանկյունից եւ իհարկե ՄԱԿ-ի դատարանի որոշումների հիման վրա ՄԱԿ-ի 10 հիմնական սկզբունքներից գոնե 3-ը պետք է արդեն իսկ իրագործվի, ազգերի ինքնորոշման իրավունքը, տարածքների ամբողջականության եւ սուվերենության իրավունքը, նաեւ սեփական, կարկնում եմ սեփական երկրում հողի վրա ապրելու իրավունքը, սրանք պետք է յուրացվի եւ պետք է անմիջապես վավերացվի միջազգային ակցիաներում, հատկապես այնպիսի կարուստում չունեն ԵԽԽՎ-ն, ԵԱՀԿ-ն, միջազգային ԵԱՀԿ Միսկի խումբը, թքածուն նաև Ալիևի ԵԱՀԿ Միսկի խմբի վրա, եւ իհարկե պետք է նաեւ արդեն իսկ ամերիկային հասցեական դիմենք եւ նաեւ ֆրանսիային հասցեական։ Ասենք եղբայր, հիմա մեր պահանջը հստակ է ձևակերպում ենք, կոկնեք, չէ՞։ Աստված ձերը սրբենել մեր հետ։ Այսինքն դուք դիմեք, թող չօգնեն։ Այդ ժամանակ խոսելու տեղ կունենք, բայց դուք այդ մարդկանց որևից հարցով չեք դիմել։ Իմիջայլոց ես ապշած եմ Իռլանդիայի վրա, որ այդքան հոյակապ հասցեական խոսած, Անգլիան ցնցեց ուղղակի, որ ասեն Անգլիայի տակնասաղմատը ծախել են կա, եւ որ ծախել է Ալիևը, ծախել է, ծախե չի ծախե, ջանդամ չի ծախ, Ալիևը շատ բանա ծախե, հո ծախելով չի, դրմբոնը, կաշենը, ծախելով չի, ընդորում դա Ադրբեջանում գործող բրիտանական ընկերությունը, լավանում բրիտանական, Ալիևը կարա ծախի, բրիտանական ընկերությունը, դու կարաս թքած ունես այդ բրիտանական ընկերության վրա, ասես եղբայր դու, դա իմ հողնա, դու ով ես ոստեղ,
Ծախելա հալ եւ գնա փողրդ վկրար ինձանից այդ տարածքները արար ես եմ քեզ հիմա ծախում հարցեր կան Լավ հայկաս փաստորեն միչև իշխանապողությունը այսպես ասած առաջի մեր քայլը փաստորեն պետք է լինել հստակ դիմել Ֆրանսիային եւ Միացյալ Նահանգներին Հստակ դիմել Ֆրանսիա Միացյալ Նահանգներ այդ թվում նաեւ Հունաստանին որը մեր հոյակապ դաշնակից երկինն է Կիպրոսին այդ թվում նաեւ Արաբական Միացյալ Էմիրություններին Իմիջիացը խոսացել են կապեր հաստատել Սաուդյան Արաբիայի հետ, որտեվ ամբողջ 100 տարվա ընթացքում, որ մենք Սաուդյան Արաբիայի դիվանագիտական կապեր չունենք, արքայադուստը, որ Վաշինգտոնում դեսպան էր, ասաց մենք պատրաստ ենք ֆինանսավորենք ցեղասպանություն Սաուդիտները, որոնք ամենահարուստն են արաբական երկրների մեջ, թե ֆինանսապես, թե մշակույթով։ Եվ ասաց հայրը հետ մենք մեծ կապեր ունենք, վերահաստատել, ստեղծել կապեր Սաուդյան Արաբիայի թակավորության հետ գնալ Արաբական լիգայի երկրների փոչը բռնել, պահել հարաբերությունը ինչ խոսքի արկե Իրանի հետ, որը Իրան առաջի անգամ արձագանքեց Լաչինի։ Դա ցավալի է, իհարկե խիստ վրդոված եմ եւ Իրանի Աբդոլլահին ներքին գործերի նախագահը շատ ցավալի է, որ իրենք առաջի անգամ արձագանքեցին, որտեղ ամոթա որ մեր դաշնակից երկիրը պրիտոն որ բան ունեն, Սյունիքում հպատոսացություն են բացել, շատ անամոթություն է իրենց կողմից հիմա արձագանքել եւ ցավալի է, որ Պարսկաստանը այդպեսի բանը հայտարել, դեռ նորը հայտարել ու շատ թեթեվ հայտարարության մեջ եղել, կոշտ գնահատական չի տվել։ Դա աստված չդկեն իրենց սխալը, դա թող նաեւ Իբրահիմ Ռայսին է վերաբերվում պարոն նախագահին։ Ինչ վերաբերում ընդհանրապես ներկրի մեր դաշնակցային գործընթացներին, ես վստահ եմ մի բանում, դաշնակիցներին պետք է վերանայենք։ Մատ լավ բանա պետք անել, ու բորկայա պետք անել, մատ լավ, այսպես ասած, մաքրությունա պետք անել դաշնակիցներին վերանայելու հարցում։ Եվ Ռուսաստանը հետ մենք ես ոչ իսեր աստծո, ես չեմ ուզում Սերբիան եմ ապելություն, մենք ռուս ժողովուրդ հետ ունենք բարեկամական երկրներ, բարեկամական կապեր, ռուս ժողովուրդը մեր բարեկամն է, կան կառավարություն մեկ այլ բանա ռուս ժողովուրդը մեկ այլ, մեկ ուրիշ բանա ռուսական իշխանությունները սխալ ուղղությամբ են տանում այս հարաբերությունները, ինչի արդյունքում կարող են շատ թանկ վճարել, որտեղ Պուտինը լավ հասկանում է, որ ինքը կորցրեց Վրաստանը, կորցրեց Ուկրաինան, կորցնում է Բելարուսը շուտով նաև կորցնի։ Դա ցավալի դուք բացկայի խոսելուն տես մի նայեք։ Ասում եք կկվի կանչել է, միշտ աշնան են խորը ուշը, խորը աշունն է լինում։ Կորցրած նաև մի շարք այլ ռեգիոններ, եթե ռուսը Պուտինը հասկանում է, որ դողում է հիմա հայերի վրա, որ կարևորագույն կոնտինգենտը Հայաստանը կորցրած, դարպասները վերջնականապես բացվում են։ Պուտինը դողում է, բայց եւ միաժամանակ բոլորը սպասում են հենց նրա հրահանգին, որ Լաչինի միջածկը բացվի։ Իսկ ինչի համար են սպասում, որտեղ այստեղ իշխանությունները թույլ եւ իմբիցիլ են։ Ինչի համար է Պուտինն անում, որտեղ տեսնում է մարդկային մեղկության, ՂԿ-ով մեղկության աստիճանը եւ մարդկային վախկոտության, իշխանության վախկոտություն աստիճանը։ Իմիջիալոց այդ պատգամավորները, որը պրեմիա են ստացել, իմ այդ պատգամավորներին կոչ կանեմ։ Լավ կլինի մի երկու հատ խոզի բուտքի չուտեք, մի երկու հատ չալաղաչքի չուտեք, այդ գումարները հավաքեք։ Մարդասիրական օգտություն առեք, ռուսական են կամազներն ու ուրալների մեջ դրեք, ուղարկեք Արցախ։ Իմիջիալոց այս պատերը, որ սենց քաք մեջ արեցին, քանդեցին, որ ասեն լուսավորություն գունային գամա, ի՞նչ է կուզում են խեղճ Նիկոլիս, թե կանչ այդ էսի զանգված կա, ես դրանց մարդ չեմ համարում։ Եվ ամբողջ աշխարհը եւ նաեւ հուշարձանների պահպանության կոմիտեն, նաեւ մի շարք այլ իտալացի ճարտարապետներ ցնցված են, ուղղակի շշկրված են, թե նույնա պատկերացրեք, որ Կոլիզեի այդ ամֆիթատրոնում մեկը պատը ծակեր, ուղղակի սա աբսուրդի, այնպես ինչպես ծակել ու ծակում են երկիրը ներսից, այնպեսի քաղաքականություն են վարում նաև այս հարցում դրսից։ Մեր փաստորեն այս տարվա վերջին հաղորդումն է։ Մենք արդեն չենք հասցնի մինչև տարվա վերջ հանդիպել։ Ես մաղթում եմ հարգելի հայրենակիցներ, ես ձեզ մաղթում եմ սեր, երջանկություն, ներդաշնակություն, ամենակարևորը լինեք առողջ, դադարեք ծխելուց, դադարեք շատ ալկոհոլ օգտագործելուց, ես չեմ ծխում, ալկոհոլ հազարից մեկ եմ օգտագործում, եղեք առողջ, ինչպես ասում էր Յուվենալը, առողջ մարմնում, առողջ հոգի, ամենակարևորը վերվերացնեք իրար մեջ այդ մարդկային ատելությունը, ես տեսել եմ միջոցս էլ ասեմ ու վերջացնենք, այս տարի թող ավարտվեն այս սպանությունները, ընտանեկան բռնությունը, տեսնու՞մ եք ինչքան սպանություններ է Մարիջ ջան, խեղտելա տատը թորին, երեխային է սպանել, կեսը տվելա տղայի գլուխնա ջարդե կամ չգիտեմ, հայր որդիր հարևանը վերացրեք այս ազգասպանությունը, որդիասպանությունը, մայրասպանությունը, վերացրեք ընդհանրապես ձեր մեջ ճարի կացարանը,
Hanec zer meci chiar ișchanuțiune. Tot zer meci buin dani miain umiain mătăsiluțiune. Altruisme, pacifisme, humanisme, tizmeri lafte săcă. Nihilizme zer meci zvârșatrec voțin chacan ar voțin arjecnere. Stercec minor așchar, xanerec tvacani mahtum es azgin miastuțiun. Iev mahtum naev mi voroșaket ochlosi ambochi. Verchapes darnan azg. Iev hascadan et concepția net miastuțiune. Injurabervuma. Naev mes, eu Artsakhin, mahtum em vor Hayastanu Hamas sharjume mer. Mijadas men kamas tsa Hamas-i et kap chuni, na Hamas-a al Nusra Palestinian sharjume na khatarov a sksum em tanapes urish anvanum uni. Anglenov sa urish Armenia Artsakh ha United Union. Hayastan Artsakh miatsnal miatsial arjekteri zargatsman sharjume mi tsankum vor ais barra Hamas barrin arten isk իսկապես Արցախը միասնական կյանքի կոչվի եւ Համաս շարժումը հիմա նաեւ կոչով դիմում են գործարարներին, դիմում են բարերարներին։ Ես ասում եմ հայկաս ինչի չեք անում գործողություն։ Ես չունեմ ֆինանս, ես միշտ ասել եմ, խելացի մտքերին գողապրին ֆինանս եմ պետք։ Ես էլ այսօր ապրում եմ դժվարին պայմաններում, բայց չեմ ընկճվում, չեմ զլանում, պայքարել ու շարունակել իմ պայքարը։ Զանգարեք ինձ, դիմեք ինձ։ Ես պատրաստ եմ լիքը ծրագրեր, բավականին մեծ ծրագրեր իրականացնել բոլորի հետ միասին։ Շնորհավոր բոլորիս նոր տարին, գալիք նոր տարի եւ իհարկե սուրբ ծնունդը, մաղթում եմ սեր ներդաշնակություն, խաղաղություն, խոնարհում եմ ընկած զոհված տղաներին ու զինվորներին եւ նրանց մայրերին ու որդիներին, հայրերին եւ իհարկե փառք ու պատիվ Հայաստանին ու Արցախին, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ մեր ժամանակը մոտեցավ ավարտին, հուսամ որ հաջորդ տարի, երբ որ հանդիպենք, որոշակի դրական գործընթացներից կխոսենք եւ իրոք Բերձորը պետք է բացվի, Բերձորը բացվել չի կարող չբացվել, որտեվ այո այնտեղ մեր հայրենակիցներն են եւ մենք չենք ընկճվում։ Կան տղաներ, որոնք ինչպես ինչ իրենք են ասում, չեն սպասի հրամանի եւ եթե հարկ լինի, կբացեն այդ ճանապարհը։ Խաղաղություն մեր երկրին, խաղաղություն ամբողջ աշխարհին։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումների, մնացեք խաղաղությամբ։